Այս տարի Հայաստանի Հանրապետության համար թե արտաքին թե ներքին քաղաքականության մեջ խոսենք այն մասին, ինչ բաց թողումներ եղան եւ ինչ հաջողություններ ունեցանք։ Սկսենք հաջողություններից։ Որպես հաջողություն ես կառանձնացնեի մեր բանակին, բանակի պրոֆեսիոնալիզմը։ Մեկ անգամ եւս ցույց տվեց մեր բանակը, որ մեր պաշտպանությունը մեր բանակի ձեռքում է եւ մենք մեր հույսը պետք է նախ եւ առաջ պայմանավորենք մեր բանակով։ Ցավոք սրտի այլ հաջողություններ ես չեմ կարող արձանագրել, բայց նաև պետք է ասեմ, որ հատկապես վերջին օրերը, այս վերջին մեկ ամսվա դեպքերը ցույց տվեցին, որ մենք իսկապես մեր տնտեսությունը բավականին անպաշտպան վիճակ ունի, իմունիտետ չունի, դիմադրողականություն չունի և չեմ ուզում արամասնել, բայց միայն այն փաստը, որ պետությունը 4 անգամ ավել ներգրում է, քան արտահանումը, դա խոսում է տնտեսության վատ վիճակի, մեռնող տնտեսության մասին։ Բյուջեն ըստ էության շարունակեց նախկին ավանդույթները, տխուր ավանդույթները, և բյուջեն ըստ էության չի նպաստում մեր տնտեսության զարգացման։ Հաջորդը, որ իսկապես մենք չունենք պետության զարգացման օրակարգ։ Նաև հայտնի ճշմարտություն է, որ պետության զարգացման օրակարգը ձևավորում է միջին խավը։ Միջին խավ, այսօր մենք միջին խավ գրեթե կազմակերպված չունենք, իսկ միջին խավի համար հիմք է հանդիսանում մանր և միջին բիզնեսը։ Չունենք մանր միջին բիզնես, չունենք միջին խավ, որը պետք է բալանսավորի հակաճրի աղքատին և ունևորին օլիգարխին, այդտեղը վակում է, այսինքն պետության զարգացման օրակարգ, որ պետք է ձևավորվի, դա վակումի վրա է նստած, և պատահական չի, որ այսօր իսկապես բևեռացված է հասարակությունը և չկա բալանսավորող այն օղակը, այն միջին խավը, որը պետք է բալանսավորի և կարողանա ուղղորդել պետության զարգացումը։ Հաջորդը, որ պետք է նշեմ, դա իշխանությունների նկատմամբ բացահայտ անվստահությունն է։ Ես կարծում եմ հաջողություններ այս ազգային ժողովի ձևաչափով խորհրդարանական ու իշխանական ուժերի միասին աշխատանքը։ Կարելի էր շատ ավելին անել իհարկե, կարելի էր շատ ավելի առաջընթաց արձանագրել, դա կարելի էր, բայց բոլոր դեպքերում արել ենք այն, ինչ կարող էր։ Իսկ ազգային ժողովի աշխատանքը ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք և ինչ օրենքներ, օրինագծեր ընդունվեցին, որոնք դրական եք համարում և հակառակը։ Պետք է ասել, որ բավականին քաղաքականացվեց ամբյոնը։ Մինչ այդ իշեք ինչ իրավիճակ է, և հիմա հիմնականում տոն տվողը, այսինքն ազգային ժողովը որպես օրենսդիր քաղաքական մարմին, ընդդիմությունն է։ Կարծեմ ոչ ոք չի ժխտի, որ ամբյոնում հիմնականում քաղաքական վերլուծական, այսպես ժողովրդի մեծամասնության կարծիքը արտահայտող ելույթները հենց պատկանում են ոչ թե մեծամասնությանը, այլ ոչ իշխանական ուժերին, այլ իշխանությունը փորձում է լավ թե վատ պաշտպանվել, բայց խնդիրն այն է, որ օրակարգ ձևավորողը, քաղաքական օրենսդրական օրակարգ ձևավորողը, որոնք այսօր համարժեք են ստեղծված իրավիճակին, դա անդիմությունն է, ոչ իշխանական ուժերն են։ Վերջերս երբ քննարկվում էր ԵՏՄ-ի Եվրասիական տնտեսական միությանը միանալու հարցը, ես վստահ էի, և իմ ելույթում ես արձանագրեցի, որ եթե անկաշկանդ, ոչ թե կուսակցական կոնյուկտուրային քվեարկություն լիներ, այլ անկաշկանդ քվեարկություն, ես վստահ էի, որ ոչ թե 7-8 պատգամավոր դեմ կամ ձեռնպակ քվեարկեին, այլ մի 3-4 անգամ ավելին, ես զրուցում եմ մարդկանց հետ, գիտեմ, բայց ամենակարևորը, որ մեր պետությունը պետք էր, որ ունենար այդքան դեմ կամ ձեռնպակ, զուտ մեր պետության, մեր քաղաքական անվտանգության, մեր քաղաքական կերպարի համար, այսինքն մենք դրանով ցույց տվեցինք այս քվեարկության, որ մենք առանց այլընտրանքի պետություն ենք, օրվա իշխանությունը գնում է բանակցելու կամ չգիտեմ ինչ, ինքը պետք է նաև ունենա մանյովրի հնարավորություն, եթե մենք ունենայինք այդ իմաստությունը, պետական իմաստությունը, որ մեզ պետք է, դա սա վեր է կուսակցական քաղաքական կոնյուկտուրայից, մենք պետք է իսկապես այս քվեարկությանը բոլորովին այլ կերպ նայի։ Այս առումով համագործակցությունը, այն համագործակցությունը, որը ես ընկալում եմ, պատկերացնում, առայժմ չկա խորհրդարանում, և դա նախ և առաջ գալիս է իշխանությունից։ 2015-ի վերաբերյալ ինչ կանխատեսումներ ունեք դուք։ Գիտեք, ես անուղղելի լավատես չեմ, բայց վստահ եմ, որ մենք շատ կարճ ժամանակում կարող ենք պետությունը դուրս բերել այս վիճակից։ Իսկ որ պետությունը լավ վիճակում չի, ես չէի ասում, որ պետք է խուճապի մատնվել, բայց տագնապել պետք է։ Այն ինչ կատարվեց կրկնում վերջի մեկ ամսվա ընթացքում, ասպես, որ մենք որպես պետություն պաշտպանված չենք, թե մեր ներսով, թե մեր դրսով։ Եվ վստահ եմ, եթե մեր իմաստությունը բավարարի, թե ընդդիմության, թե իշխանության, թե քաղաքացիական նախաձեռնությունների, որ միասնական կարողանանք օրակարգ ձևավորել, պետությունը այս վիճակից շատ արագ դուրս կբերենք, հասկանանք, որ բոլորս ենք մեղավոր այդ 20-25 տարիների ընթացքում,
ոլորտս ենք մեղավոր, կապ չունի դիմություն ընդդիմություն, որ այս վիճակին ենք ասել։ Մեղավորը նա ով որ 5000 դրամ է տվել, մեղավորը նա ով որ 5000 դրամ է վերցրել ձայնը կերցելու համար, հետո հաջորդ օրը ողբացել է, մեղավորը լրատվական դաշտը, որը երբեմն օբյեկտիվ չի եղել, մեղավորենք մենք բոլորս, ընդդիմությունը, իշխանությունը, առավելևս որ այս 20-25 տարիների ընթացքում ցավոք սրտի սերնդափոխություն տեղի չունեցավ, հիմնականում նույն դերակատարներն են, որոնք, եթե այսպես նայեն, գրեթե շատ քիչ բացառությամբ բոլորը եղել են, եւ իշխանություն, եւ ընդդիմություն։ Ես կուսենայի եւ իշխանությունը, եւ ընդդիմությունը կարողանային ճիշտ իմաստուն դիրքերից, օբյեկտիվ առարկայական դիրքերից գնահատեին իրավիճակը։ Այս դեպքում կարծում եմ, դա իհարկե ցանկություն է, գուցե ասեն ռոմանտիկայի ոլորտից, իշխանությունը եթե գիտակցի, որ այսօր ինչ վիճակում է գտնվում և ինչ պետք է անել պետության համար, որպեսզի պետությունը կարողանա առաջ գնալ, նախ և առաջ պետք է մտածի, որ ինքը այլևս չի կարող շարունակել ղեկավարել այս մեր պետությունը, չի կարող, ինքը և ոչ բարոյական, ոչ քաղաքական ռեսուրս չունի, և ընդդիմությունը պետք է հասկանա, որ միասնական ասելը նշանակում է իսկապես միասնական օրակարգի ձևավորել, միասնական օրակարգ, որը պետք է չլինի ռևանշիստական, չլինի կործանարար, չլինի մայդանական, այլ ուղղակի միասնական օրակարգ, որը պետությունը կարող է սահուն դուրս բերել այս ծանր իրավիճակից։ Եվ վերջում, իհարկե մոտենում է աման օրը, Սուրբ Ծնունդը, ես իսկապես վստահ եմ, որ մենք այս իրավիճակից դուրս գանք այս ծանր իրավիճակից, եւ ուզում եմ մեր հեռուստադիտողին, մեր քաղաքացին ասել, որ միասին մենք պետք է պատրաստ լինենք մեր պետությունը պաշտպանել, պետությունը զարգացնել, և ես վստահ եմ, որ մենք կարող ենք դա անել։ Ձեր ցույցին ձեզ պարոն Հակոբյան, շնորհակալություն հարցազրույցի համար։